Բարի երեկո, հարգարժան պարոն նախարար, գիտական խորհրդի հարգարժան անդամներ, սիրելի շրջանավարտներ, այսօր հանդիսավոր, բայց նաև շատ հուզիչ պահ է։ Հանդիսավոր է, որովհետև այսօր այս պատմական, բժշկական սրբավայրի առջև մարդաշատ չէ, բայց հարյուրամյակ է։ Շուրջ մեկ դար այս շենքում կերտվել են, կոպվել են բժշկապետեր, բժիշկներ, ուժաշխատողներ, որոնք ապահովել են մեր ժողովրդի բժշկական անվտանգությունը։ Հանդիսավոր է, որովհետև բոլորը սպասում էինք, անհամբեր սպասում էինք այս օրվա։ Հուզիչ է, չեմ տեսնում գիտական խորհրդի անդամների հպարտությամբ լցված աչքերը, սերունդներով դաստիարակված մեր բժիշկների համար, սերունդների, որոնք այսօր կռիվ են տալիս մարդկանց կյանքերի համար, չեմ տեսնում մեր շրջանավարտների աչքերը, որոնք որ խրամատներում այսօր ապահովում են մեր ժողովրդի առողջությունն ու կյանքը։ Խոնարհվում եմ ձեր առջև, սիրելի շրջանավարտներ, բոլոր մեր տարիների, հարգելի ուսուցիչներ, համոզված ասում եմ, որ այս շենքի առջև տրված երդումները տարիների հասել են իր նպատակին։ Ձեր թույլատրությամբ գիտական խորհրդի նիստը հայտարարում եմ բացված։ Սիրելի շրջանավարտներ, կուզեի այսօր անդրադառնալ այս շենքի առջև մեծնհայ Շարլ Ազնավուրին ձեզ ուղված խոսքերին, որը 2 տարի առաջ իր կյանքի վերջի տեսաուղերձում, որը պատիվ էր մեր համասանին, հերացի շրջանավարտներին ուղված, նա հորդորեց ձեզ մարդասեր լինել և հպարտանալ աշխարի ամենալավ մասնագիտությամբ, որը դուք ընտրել եք։ Այսօր բոլորս իրար հետ այս հզոր լույսի պես չեղկելով այն խավարը, որը կարծես թե փորձում է վտանգել մեր ժողովրդի կյանքը, մենք պարտավոր ենք միասնական ռազմաճակատով պատասխան տալ։ Հորդորում եմ ձեզ, սիրելի շրջանավարտներ, դուք պետք եք, դուք կարող եք և դուք հաղթող եք։ Շնորհավորում եմ ձեզ։